Yeterim CBC FM'in orijinali tovarakomla xosapovamota Nigar Jamaliyev, Sabina Bayramı. Azərbaycanı Hanrabeducan Naxagah İlham Aliyevin apreli Yerqusin ıntuneli Mahmedagan avakaninleri xorırtı qılxavor karduğar Muhammed Abdulsalamin. Arandin Hamazorayan Banaki, Yerqazarxistan Şorst Vakali Martakan Patrasyon Plani Hamazayan Hatok Martavrakan Zoravarusunların Anskatsvel Martakan Gorsoğusunların Anskatsum Xist Sirti Paymanlarım Temayov. İşbir sayıdanın başmanitiyan Naxararusunis Xist Sirti Paymanlarım Martakan Araçadrankları Katarman, Hımıtutunları Evguayatavman, Hımıtutunları Katayla Gorsmanlı Patakov Anskatsvats, Hatok Martavrakan Zoravarusunların Taskum, Hatok Naşanakutyan Jokatları Katarilen Tarber Gorsoğusunlar. Martavrakan Gorsoğusunların Taskum, Hatok Jokatayanları Kartazi Vras Takesnolovara çadranları katarilen dirkeri gurohelu xentere gisherva koğitak nertapantsalov paymanakan hakarakorti tekoyunk hatok nishanakutyan sorabajanlar hakarakorti etan spaseli baxmanara çadranların katarel hakarakorti tekunki xorkum gtnvog djvarin tgankum dyunapat ev antarapat taratsknarum. Ռամազան ամսվա կապակցությամբ մեր երկրում հավատարմագրված մահմեդական երկրների դեսպանների մասնակցությամբ իֆտարի միջոցառում է կազմակերպվել։ Այս մասին հայտնել են արտգործնախարարությունից։ Միջոցառմանը ելույթ է ունեցել Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Ջեյհուն Բայրամովը փոխանցել է իր անգեղ շնորհավորանքները գալիք Սուրբ Ռամազան ամսվա կապակցությամբ, մաղթել է խաղաղություն, բարգավաճում և հանգստություն իսլամական աշխարհին։ Կոչյամբ ընդգծվել է, որ տարբեր կրոնների ներկայացուցիչները Ադրբեջանում ապրում են խաղաղության ներդաշնակության մեջ և որևէ հիմքով կտրականություն չկա։ Միջոցառմանը հարգել են մեր տարածքային ամբողջականության համար իրենց կյանքը զոհաբերած նահատակների հիշատակը։ İrani Harçov Amni Hatuk Banagınac Abram Peylin Aytselili Adırbeciyan Aytişirjan Aknorum Livana Yetahandi Peyli Ahanaha Gayoknakan Hikmet Hacıyevi Buxart Gorsnaharar Samir Sharifovi İranım Adırbeciyan Despan Ali Alizade İnçpesnayev Adırbeciyanım Amni Despan Mark Libi İsrailsi Gorsunker George Diket Şat Hacıyeli Yalısel İsrailiyev Adırbeciyanı Patlam Şakuytayın Harabi Örsünleri Masin Havileli Divana Yetir. Ադրբեջանը հայկական սահմանին էսկալացիան չի համապատասխանում որևէ մեկի շահերին։ Այս մասին այսօր կայացած ճեպազրույցում ասել է ԱՄՆ պետդեպարտամենտի մամուլի քարտուղար Մեթյու Միլլերը։ Մենք զգուշացնում ենք և կշարունակենք զգուշացնել սահմանի երկայնքով ռազմական էսկալացիայի դեմ։ Մենք շարունակում ենք խրախուսել տարածաշրջանում արդար և արժանապատիվ խաղաղության պայմանների ստեղծումը, որտեղ հարկվում են բոլորի իրավունքները։ Կայուն խաղաղություն ապահովելու միակ ճանապարհը բանակցությունների սեղանն է։ Էսկալացիան ոչ մեկի շահերից չի բխում, ասել է նա։ Միլլերը հավելել է, որ չկան որևէ դիվանագիտական բանակցություններ, որոնց մասի հնարավոր կլինի հայտարարել։ Կարևորի արագացնել կանաչենի երդիկ միջյանցքի նախագծ իրականացում, որ նախատասում է ստեղծել Ադրբեջանի Վրաստանի Հունգարիայի և Ռումինիայի միջև։ Այս մասին քննարկվել է էներգետիկայի նախարար Պարվիզ Շահբազովի այսօր Ադրբեջանում գտնվող Ռումինիայի էներգետիկայի նախարար Սեբաստիան Իոան Բուրդուջայի հանդիպմանը։ Հանդիպմանը քննարկվել է երկրների միջև հարաբերությունների հետագա զարգացման գործում ռազմավարական նշանակություն ունեցող էներգետիկ և արևտրային նախագծերի առանցքային հարցեր։ Կոմերը քննարկել են նաև նավթի և նավթամթերքների արևտրի ոլորտում համագործակցության ասպեկտները։ Այս տարվա սկզբից թուրքական ԹՌՏ Թուրքիո ռադիո Ալիքով հերարձակվող Ադրբեջան Ռուզիգյար հաղորդաշարի հերթական թողարկումը նվիրված էր մարտի 31-ին ադրբեջանցների ցեղասպանության օրվան։ Այս մասին ասել է հաղորդման հեղինակ և վարող Թուրքիայում բնակվող ադրբեջանցի Ստամբուլի համալսարանի դոկտորանտ Սայիդա Օմարը։ Նա նշել է, որ թուրքական մեդիա տարածքով արդեն 4 տարի հերարձակվող Ադրբեջան Ռուզիգյար հաղորդաշարի հիմնական նպատակներից մեկն հանդիսանում ադրբեջանական ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության փաստերը աշխարհային հանրության ուշադրությանը ներկայացնելը։ Այս հաղորդման ընթացքում մեր ունկնդիրներին պատմել ենք 2018 թվականի մարտ-ապրիլին Ադրբեջանում իրականացված ցեղասպանության մասին և դիմել ենք մեծ գրողների և կոմպոզիտորների ստեղծագործությունների, որոնք արտացոլում են այդ ողբերգական օրերի իրադարձությունները։ Ծրագրի շրջանակներում հնչել են ադրբեջանական մղամներ և հարգվել են նահատակների հիշատակը։ Որպես հաղորդման հեղինակ և վարող առաջին հերթին որպես ադրբեջանցի ես իմ պարտքն եմ համարում լայն լսարանին փոխանցել մեր ժողովրդի պատմությունը Պատմության այս սարսափելի ողբերգության պատմությունը, ասել է Սայիդա Օմարը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձտեղումների եղանակ։ Քամին չափավոր հարաֆարեֆելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 6-11, ցերեկը 14-19 աստիճանակություն։ Ադրբեջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանձտեղումների եղանակ, սակայն ցերեկային ժամերին լեռնային եւ նախալեռնային առանձին շրջաններում կարճատև տեղումներ կլինեն։ Քամին չափավոր հարաֆելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 7-12, ցերեկը 20-25, լեռներում գիշերը 1-6, ցերեկը 10-15 աստիճանակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 11-16, Աղդամում, Ֆիզուլիում 20-21, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 15-18, Լաչինում եւ Քելբեջարում 10-11 աստիճանակություն։ Արդյունքը ու 7 FM